Երրորդ փուլ եւ 50000 դրամ սկսեցինք։ Երաշտական նորություններ։ Նվագախմբի փորձերից մեկի ժամանակ տրակել է պարկապզուկի պզուկը։ Մարզային տարածներում մահացեք միջև ամսի 4-ը եւ կստանաք գերեզմանակար Wi-Fi-ով։ Արտո Թունջ Բայաջյանը կես լիտրանոց շշերից անցել է 5 լիտրանոց բանկեկի։ Երեք երեկոյան Հերիկնաս տատիկը շփոթելով հոգն այս սարքը ճնշման ապարատի հետ կորցրել է կամքի ուժը։ Stop!